Առաջինը, ես իմ նախաբան խոսքի մեջ ասացի, որ այս նախաձեռնությունը հիմքը այն մոտ 100 հայտնի գործիչների հայտարարություններ և շարունակությունը հետո, դուք այսօր գործում եք հանձնախմբի համակարգողի հետ, Հաղվան Վարդյանի հետ, կարող եք համարել, որ այդ 100 հոգին, որ ստորագրել են այդ հայտարարության տակ, նախաձեռնության մասնակիցներ են, անդամներ են, բայց դուք գործում եք համակարգողի հետ. Գալով ստորագրություններին ավելի մանրամասնեմ, առաջինը բացված է համացանցում Սպորտ ԵՌԿ օրգ էջը, որտեղ լրացվում է բոլոր տվյալները անհատական մարդու, անուն ազգանուն, Աստղ տվյալ, իմեյլ և այլի և այլի, որպեսզի կրկնություններ չլինեն, և ես այստեղ գալուց քիչ առաջ նայեցի էջը, 39,815 մասնակից կար. Դու գիտեք, տեղյակ եք, որ նաև Հայաստանի մի շարք քաղաքներում աջակիցների խումբը միասին ստորագրահավաքեր կազմակերպում, գիտեք ընթացքը ստորագրահավաքի, բայց դիտեղ եք ասնեմ, որ այնինչ հրապարակային արվում է, դրանից զատ նաև մայցանները ստորագրության թողնում էին տեղերում ակտիվիստների աջակիցների մոտ, և իմ տվյալներով, 200 առաջո տվյալներով, մոտ 8,000-8,500 ստորագրություն այսպես է հավաքվել, և իմ վերջին տվյալներով մոտ 12,000 ստորագրություն հավաքվել է Արցախում։ Իրավական ճշգրիտ սա հանրաքվեի պահանջ չի կամ այնպիսի բան չի, բայց իրական ստորագրություններն, քաղաքացիների ստորագրություններն և այս նախաձեռնությունը, հասարակական նախաձեռնությունը, մենք խնդիր չենք դրել իրավական ճանապարհով ստորագրությունները, բայց բնական է, որ 60 և ավելի 1000 քաղաքացիների այս պահանջը պիտի նաև իր դրսևորման այլ կերպը ունենա։ Ձեր հաջորդ հարցը վերաբերում էր հնարավոր միջնորդություններին։ Ես այնպես ասած չէի ուզենա այսօր մտնել դատական պրոցեսի մեջ, փաստաբանների աշխատանքի մեջ, սրանք զուգահեռ տարբեր գործընթացներ են, և նախաձեռնության ծրագրերի, որ ես ասում էի, թե ինչ էլ պիտի փորձենք անել, նաև այս ուղղությամբ աշխատանքներ կան։ Առաջիկայում, հենց որ մենք ունենանք որևէ հստակ այդ կարգի միջնորդություն կլինի կամ այլ կլինի, այդ մասին ևս կխոսենք։ Տեսեք, ինձ համար գոնե իբրև անհատ, իսկապես այս խնդիրը բավական և բարոյական հարթությունում է, և նաև պատասխանատվության հարթությունում է։ Իմ հարցերից մեկում ես ասել էի, տեսեք, մենք ունենք այսօր գործող հանրապետության նախագահ, որի իշխանության շրջանում երկրորդ նախագահը Ապոլինի Կալանկի տակ է, երրորդ նախագահին անհեթեթ մեղադրանքներ են առաջադրված, բայց այդ նախագահը որևէ տեսակետ, կարծիք, խոսք այս թեմայով չունի։ Մենք ունենք հոգևոր առաջնորդներ, մենք ունենք հեղինակավոր մարդիկ, որոնք ևս քաղաքացիներ են և որոնք ևս կարծում են և բարոյական, և հոգևոր և պատասխանության հարթությունում անելիք ունեն։ Թաքնվելով, զգուշանալով, որևէ խնդիր չի լուծվի։ Այնպես որ առաջիկայում ես վստահ եմ, որ հաստաբանական խումբը իր աշխատանքը կկատարի, եթե կլինեն միջնորդություններ այդ մասին դուք կմնաք, հիշում եք, չէ՞, երբ որ ես խոսում էի այն ներողություն, երբ ես խոսում էի միջնորդությունների մասին, Արցախի գործող և նախկին նախագահները միջնորդություն ներկայացրեցին, և նրանց հետ որևէ բան չեղավ, այլ բան է, թե ինչ եղավ դատական համակարգի հետ, այնպես որ ես կարծում եմ, մեր գործող նախագահը այդ առումով ևս մտածելու բան ունի։ Եվ ևս մեկ հարց Լևոն Քոչարյան, ուղղակի տեխնիկական է նա։ Հիմա խնդրեմ, որ մյուսներն էլ էլի առաջ գնան այդպես, հենց որ ձեր բոլոր հարցերն ավարտեք, փոխանցենք մյուսներին, իսկ դե վերջում էլի հասկանալ ենք, ասեք, բայց ոչ,
ինչպես։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Ուրեմն Լևոն Քոչարյան 3 լրագրողների հետ զրույցում չէր բացառել, որ կուսակցություն կարող է կուսակցություն ստեղծել։ Ես ուզում եմ հասկանալ հանձնախմբում այդ հարցը քննարկվել են կան մարդիկ, ովքեր որ պատրաստ են նույն թիմում, հա, կուսակցական արդեն գործունեություն ծավալել Լևոն Քոչարյանի հետ կամ միգուցե Ռոբերտ Քոչարյանը շարունակելով մնալ կալանքի տակ զուգահեռ նաև քաղաքական այդ գործունեությունը գծավալվի։ Այս հարցը քննարկվել է, այս մասով ինչ կարող եք ասել։ Հարցը չի քննարկվել, որոնք Քոչարյանը հասկացավ չեր բացառել այն տրամաբանությամբ, որ որևէ բան պետք չէ բացառել մանավանդ մեր այս իրականության մեջ, խնդիրը որևէ դեպք չի քննարկվել։ Ես կարծում եմ, որ սա այս փուլում գոնե նախաձեռնությունը կունենա շարժման հասարակական այս շարժում առաջացնելու մարդկանց հետ աշխատելու ծրագիր նպատակ խնդիրներ, հետագան ցույց կտա։ Եվ այդ դեպքում ևս մեկ կարճաց, դուք ասացիք, որ պետք է խափանման միջոցը արագ փոխվի և ազատ արձակվի պահանջը, դա ճիշտ եմ հասկանում։ Ես իմ նախաբան խոսքը անկեղծ ասած վերնագրել էի հենց այդպես. Նոր նախաձեռնություն Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը փոխելու պահանջը, որտեղ այսօրվա իրականությունը այն է, որ թողնենք բոլոր մանրամասները թողնենք չխոսենք այդ հարցերի մասին, չեմ ուզում կրկնել դատական դատավորության նորմերի մեջ մտնել, բայց աբսուրդային է, որ այս իրավիճակում նախագահը պահում է կալանքի տակ և դա արվում է ակնհայտորեն դատարանների վրա ճնշումների արդյունքում, և այս սևեռումը ես կարծում եմ օգուտ չի տալիս ոչ իշխանությանը, ոչ պետությանը, ոչ որևէ բան է տալիս ցանկացած որևէ քաղաքացի։ Մենք ձեզ հետ ավարտեցինք, կխնդրեմ փոխանցեք, որովհետև խնդրեցի չէ։ Շնորհակալություն Նարեկ Կիրակոսյան, Ֆակտոր TV-ի։ Պարոն Վարդանյանը, ինձ հետաքրքրում է այդ 60,000 քաղաքացիները պատրաստ են դուրս գալ փողոց և փողոցային պայքար մղել հանուն Ռոբերտ Քոչարյանի ազատության, և այս նախագահ Քոչարյանի ազատության հանձնախումբը ինչ միջոցների հաշվում է գործում, դոնոր կազմակերպություններ ունեն, ովքեր են ֆինանսավորում։ Բնական է ձեր հարցերը, բնական է իբրև ձեր հարցերը։ 60,000 քաղաքացին դուք կարող եք ասել, պատրաստ եմ փողոց դուրս գալ կամ նման խնդիր այսօր դրված է, թե դրված չի։ Կան 60,000 քաղաքացիները, որոնք ստորագրել են Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու պահանջի տակ։ Մենք խոսում ենք մեր հասարակության այսօրվա մթնոլորտի մասին, նաև արահայտ դեմքերի, կարևոր դեմքերի հաճախ լռության մասին։ Ես չեմ կարող ասել, որ 60,000-ը պատրաստ են, բայց որ հազարավորները պատրաստ են, ես դա ենթադրում եմ, բայց խնդիր նման այդպիսի այսօր դրված չէ։ Ինչ հրավերում է միջոցների մասին, գիտեք, միջոցների խնդիր չկա, կարող եք դուք էլ վաղեգալ այստեղ սրահ հարցակալել և ձեր տեսակետները հայտնել, և որևէ այլ ծախս այս գործունեությունը չի ենթադրում, և բնականաբար դոնորների խնդիր մենք չունենք։ Համեցեք հաջորդ։ Այնտեղ աղջիկը։ Փոխանցեք, եթե անտարից։ Միկրոֆոնը ձեր սազումը։ Պան Վարդանյան, անկեղծ ասած, ձեր քայլերի հետ կապված ժողովուրդ օրատար Ծոնեն Միկոյան։ Ես ներողություն խնդրում, բոլորիդ էլ դեմքով գիտեմ իհարկե, բայց անունների համեցեք Ծոնեն ջան։ Հանձնախմբի քայլերի հետ կապված է, հա՞, հետաքրքիր, ինչ եք անելու, փողոց եք փակելու, դուրս են գալու այն մարդիկ, ովքեր միացել են ձեզ, ճանապարհներ են փակելու, ո՞նց է լինելու ձեր աշխատանքները, հա, եթե հնարավոր է քայլերի մասին մի քիչ մանրամասնենք, հասկանալ ձեր աշխատանքը ո՞նց է լինելու, պայքարը ո՞նց է ընթանալու։ Ես իմ նախաբան խոսքի մեջ մի քանի կետերով իհարկե ասացի այդ մասին, եթե մեր նորից նաև գայլանգությունը կտեսնենք նաև քայլերի։ Քայլերից առաջինը հենց սա էր այս ասուլիսներ, այս նախաձեռնության հռչակումներ։ Բնականաբար մենք նախատեսում ենք հանդիպումներ նաև հանձնախմբի անդամներով մի շարք հողատների հետ, դրանք կլինեն դատական համակարգի ներկայացուցիչներ, ԲԳԽ-ի ներկայացուցիչներ, մարդու իրավունքների պաշտպան, Հայաստանում հավատարմադրված դիվանագիտական ներկայացուցիչների հետ, միջազգային կառույցների հետ հանդիպումներ, արդեն ասացի, որ նաև
ընտրագրում ենք աշխատանք կատարել տեղական ու միջազգային իրավապաշտպան կազմակերպության, դա ենթադրում է նաև այս գործընթացի վերաբերյալ տեղեկատվության փոխանցում, արձանագրված խախտումների վերաբերյալ ինֆորմացիայի փոխանցում, ասացի նաև, խոսեցի նաև հնարավոր միջնորդությունների հետ կապված, նաև արտերկրից արձագանքների կազմակերպում պրոֆեսիոնալների մասնագետների հետ աշխատանք, նաև ասացի, որ հասարակության հետ աշխատանք արդենից բնական է, և նաև հատկապես երիտասարդության հետ աշխատանք, որոնցից շատերը իրենց տարիքի բերումով և այս տարիների ընթացքում կատարված են բերումով լավատերյալ չեն նաև Քոչարյանի գործունեության։ Հիմնականում սրանք են, և ամեն օր գաղափարներ, առաջարկներ կլինեն, արդեն իսկ մենք երեք ենք ընդամենը հայտարարել կամ մի փոքր լուր էինք տվել այս հասույցի մասին, ինձ տասնյակ մարդիկ են զանգարում, ինչով կարող ենք աջակցել, ինչ կարող ենք անել։ Աշխատանք կա, իհարկե լավագույնն այն կլիներ, որ ես իմ նախավարի վերջին խոսքում ասեցի, ակնկալում ենք նաև իշխանությունների գիտակցի այս վիճակային հեռանկարայինությունը և իրեն դուրս կբերի այս վիճակից, մաղթենք, որ մաղթենք, հուսանք, ցանկանանք, որ դա տեղի ունենա ավելի շուտ, և հանձնախումբը շատ երկար գործունեություն ծավալի ու անորոշություն չի ունենա։ Ես կարծում եմ դա լավագույն երգը կլինի։